Հաճախ կարելի է լսել. բնության մեջ ամենաուժեղը գոյատևում է, ուստի հասարակության մեջ էլ այդպես պետք է լինի։ Սա սոցիալ-դարվինիզմի գաղափարի հիմքն է, ենթադրաբար մարկած միջև բնական անհավասարության։ Բայց արդյոք Դարվինի տեսությունը իսկապես արդարացնում է որոշների հարստությունը և մյուսների աղքատությունը։ Եվ ընդհանրապես, կարող են կենսաբանական օրենքները կիրառվել մարդկային հասարակության վրա։ Բարև բոլորին։ Այս տեսանյութում մենք կպարզենք, թե որտեղից է առաջացել սոցիալ-դարվինիզմը, որն է դրա սխալը և ինչու է հասարակությունը զարգանում այլ օրենքներով, ոչ թե կենսաբանական, այլ պատմական և սոցիալական։ Բաժանորդագրվեք այս կարիքին և մենք սկսում ենք։ Ինչ է Դարվինի էվոլյուցիայի տեսությունը։ Էվոլյուցիայի տեսությունը գիտական բացատրություն է այն մասին, թե ինչպես է կենդանի օրգանիզմները փոխվում ժամանակի ընթացքում։ Այն հիմնված է բնական ընտրության գաղափարի վրա։ Սա նշանակում է, որ բնության մեջ գոյատևում և բազմանում են միջավայրին ավելի լավ հարմարված օրգանիզմները։ Օրինակ, նրանք կարող են ունենալ ավելի լավ տեսողություն, ունակություն, պաշտպանություն գիշատիչներից կամ սնունդ ձեռք բերելու ունակություն։ Ժամանակի ընթացքում այս փոփոխությունների պատճառով կենդանիների և բույսերի պոպուլյացիաները փոխվում են, հետևում են նոր տեսակներ, իսկ ավելի քիչ հարմարվածները անհետանում են։ Այս գործընթացը նախապես որոշված նպատակ չունի, այլ պարզապես արտացոլվում է գոյության համար պայքարը բնական պայմաններում։ Կարելի է հասկանալ, որ էվոլյուցիայի տեսությունը նկարագրում է միայն կենսաբանական գործընթացները, թե ինչպես է կենդանի օրգանիզմները հարմարվում և զարգանում բնության մեջ, այն չի տեղափոխվում հասարակության վրա։ Ինչ է սոցիալ-դարվինիզմը։ Սոցիալ-դարվինիզմը մի գաղափար է, որը փորձում է էվոլյուցիայի կենսաբանական սկզբունքները կիրառել հասարակության և մարդկանց վրա։ Գաղափարն այն է, որ որոշ մարդիկ կամ խմբեր համարվում են ավելի ուժեղ կամ ավելի լավ լինելու պատճառով, քան մյուսները և հետևաբար գոյատևում կամ գերաշխվում են հասարակության վրա։ Այս տեսությունը հաճախ օգտագործվել է անհավասարությունը շահագործումը և ճնշումը արդարացնելու համար։ Սոցիալ-դարվինիստները պնդում են, որ մարդկանց միջև պայքարը բնական և անհրաժեշտ գործընթաց է և որ ուժեղը պետք է հաղթի թույլին։ Սակայն կարևոր է հասկանալ, որ սոցիալ-դարվինիզմը գիտական տեսություն չէ, այլ գաղափարախոսություն, որն օգտագործում է կենսաբանական փոխաբերություններ անարդարություն ու գերիշխանությունը արդարացնելու համար։ Ինչու է թվում, թե էվոլյուցիայի տեսությունը հանգեցնում է սոցիալ-դարվինիզմի։ Շատերը կարծում են, որ բնական ընտրությունը պայքար է ամենաուժեղի գոյատևման համար, և հետևաբար տրամաբանական է այս սկզբունքը փոխանցել հասարակության վրա։ Թվում է, թե եթե բնության մեջ հաղթում է ամենաուժեղը, ապա մարդկային կյանքում միայն ամենաուժեղը կամ ամենահաջողակը պետք է գոյատևի։ Այս գաղափարը թվում է պարզ և հստակ։ Ով ավելի ուժեղ է, նա ճիշտ է, հետևաբար այն հաճախ օգտագործվում է սոցիալական անհավասարությունը, աղքատությունը և նույնիսկ շահագործումը արդարացնելու համար։ Բայց սա սխալ է։ Կենսաբանական գործընթացները և սոցիալական հարաբերությունները տարբեր բաներ են։ Բնության օրենքները հասարակությունը փոխանցելը թույլ է բռնում և պարզեցում է։ Հասարակությունը զարգանում է տնտեսության, արտադրության եղանակների, փոփոխության և պատմության հետ կապված իր սեփական օրենքների համաձայն, այլ ոչ թե գոյատևման պայքարի։ Ինչու հասարակությունը չի զարգանում կենսաբանական օրենքների համաձայն։ Հասարակությունը պարզապես մարդկանց հավաքածու չէ, ինչպես բնության մեջ կենդանիների պոպուլյացիան։ Այն պատմականորեն զարգացած համակարգ է, որտեղ տնտեսական հարաբերություններն ու արտադրության եղանակները խաղում են գլխավոր դեր։ Հասարակության մեջ մարդիկ գիտակցաբար են ստեղծում իրենց կյանքի պայմանները, նրանք արտադրում են անհրաժեշտ իրեր, հաստատում են կանոններ և հարաբերություններ, որոնք կախված են արտադրության զարգացման մակարդակից և դասակարգային շահերից։ Ի տարբերություն կենսաբանության, որտեղ ընտրությունը տեղի ունենում անգիտակցաբար, հասարակությունում սոցիալական հակամարտություններն ու փոփոխությունները կապված են դասակարգերի պայքարի հետ, խմբերի, որոնք ունեն արտադրության միջոցների և ռեսուրսների վերահսկողության հակադիր շահեր։ Հետևաբար բնության օրենքները պարզապես հնարավոր չէ փոխանցել հասարակությանը։ Սոցիալական աշխարհն ունի իր սեփական օրենքները, որոնք կապված են տնտեսության և դրանից բխող քաղաքականության հետ։ Ինչպես է սոցիալ-դարվինիզմը ծառայում իշխող դասակարգերի շահերին։ Սոցիալ-դարվինիզմը գիտություն չէ, այլ գաղափարախոսության հարմար գործիք։ Այն օգտագործվում է սոցիալական անհավասարությունը որպես բնական և անխուսափելի ներկայացնելու համար։ Հարուստներն ու հզորները պարզապես հարմարվում են, մինչդեռ աղքատներն ու ճնշվածները պարտվողներ են գոյատևման պայքարում։
Այս մոտեցումը քողարկում է անհավասարության իրական պատճառները, արտադրության միջոցների մասնավոր սեփականությունը, աշխատանքի շահագործումը, որոշ դասակարգերի համակարգված ճնշումը մյուսների կողմից։ Այս ամենը ներկայացվում է ոչ թե որպես սոցիալական պայմանների արդյունք, այլ որպես ենթադրաբար իրերի բնական կարգ։ Սոցիալ-դարվինիզմը օգուտ է բերում նրանց, ովքեր արդեն իսկ գտնվում են վերևում։ Այն սերմանում է միտքը, որ ոչինչ պետք չէ փոխել, քանի որ բնությունը այդպես է գործում։ Սա նշանակում է, որ ճշմարտները պետք է հաշտվեն իրենց իրավիճակի հետ և չպայքարեն փոփոխության համար, ինչը ցույց տալիս պատմական հասարակական փորձը։ Հասարակության պատմությունը պարզապես պատահական իրադարձությունների շարք կամ բնական պայքար չէ բոլորի դեմ։ Այն ներքին հակասություններով պայմանավորված գործընթաց է առաջին հերթին արտադրողական ուժերի զարգացման և գոյություն ունեցող հասարակական հարաբերությունների միջև եղած հակասության։ Պատմության յուրաքանչյուր փուլում դասակարգերը պայքարել են միմյանց միջև, ստրուկ և ստրկատեր, ճորտ և ֆեոդալ, բարձր աշխատող և կապիտալիստ։ Հենց այս պայքարն է, ոչ թե բնական ընտրությունը, որը հանգեցնում է հասարակության փոփոխությունների։ Առաջընթացը տեղի ունենում ոչ թե այն պատճառով, որ ուժեղները հաղթել են թույլերին, այլ այն պատճառով, որ աշխատանքային պայմանները փոխվում են, արտադրողականությունը մեծանում է և առաջանում է հասարակական կազմակերպման նոր ձևերի անհրաժեշտություն։ Մարդիկ պայքարի մեջ են մտնում նոր կենսապայմանների համար, և այս պայքարն ունի ուղղություն՝ հնից դեպի նորը, ճնշումից դեպի ազատագրում։ Փորձը ցույց է տալիս, որ հասարակական փոխհարաբերությունները գիտակցված պրակտիկայի, դասակարգային շահերի և նյութական պայմանների արդյունք են, այլ ոչ թե կենսաբանական մրցակցության։ Սոցիալ-դարվինիզմի օգտագործված օրինակները և ինչի է այն հանգեցրել։ Սոցիալ-դարվինիզմի գաղափարը միայն տեսական սխալ չէ։ Պատմության մեջ եղել են ժամանակներ, երբ այն կիրառվել է քաղաքականության, կրթության և նույնիսկ օրենքների մեջ, և այն միշտ օգտագործվել է իշխող դասերի կողմից՝ նրանց շահերի ձեռներով արդարացնելու ճնշումը, խտրականությունը և զանգվածային բռնությունները։ Միցայտուն օրինակ էր Եվգենի կան 19-րդ դարի վերջին ի հայտ եկած շարժում։ Այն պնդում էր, որ մարդկությունը պետք է կատարելագործվի այնպես, ինչպես կատարելագործվում են կենդանիների ցեղատեսակները, ընտրելով ուժեղներին և սահմանափակելով թույլերի վերարտադրությունը։ Գիտության պատրվակով կիրառվում էին հարկադիր ստերիլիզացումներ, հատկապես աղքատների, հաշմանդամների, բանտարկյալների և ճնշված ազգերի ներկայացուցիչների շրջանում։ Սա տեղի ունեցավ ոչ միայն նացիստական Գերմանիայում, այլև Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում և Սկանդինավիայում։ Այս երկրներում ստեղծվել են ամբողջական եվգենիկական հանձնաժողովներ, ընդունվել են օրենքներ, որոնք ուղղակիորեն նշում էին, որ սոցիալապես ստորադասները սպառնալիք են հասարակության համար։ Ոչ մի փորձ չի արվել նրանց բուժելու, սովորեցնելու կամ աղքատությունից ազատելու համար։ Նրանց մեկուսացրեցին, ստերիլիզացրին կամ լրացրեցին գենետիկական հիգիենայի անվան տակ, բայց իրականում կապիտալիստական պետության շահերի ձեռներով, որ վախենում էր ցածր դասերից և ցանկանում էր ազատվել անտեղի բնակչությունից։ Գագաթնակետը ֆաշիզմն էր։ Նացիստական Գերմանիայում սոցիալ-դարվինիզմի գաղափարները վերածվեցին պետական պաշտոնական գաղափարախոսության։ Այնտեղ ուղղակիորեն հայտարարվում էր, որ որոշ հասարներ և ժողովուրդներ ունեն կյանքի և իշխանության իրավունք, մինչդեռ մյուսները պետք է անհետանան։ Ով ավելի ուժեղ ու մաքուր է, գոյատևում է նա, և հենց այս պատրվակով իրականացվեցին զանգվածային սպանություններ, ստեղծվեցին համակենտրոնացման ճամբարներ, հոլոքոստ, միլիոնավոր մարդկանց ոչնչացում։ Սա պատահականություն չէր։ Դա կապիտալիստական բռնապետության հիման վրա ուժեղների հասարակություն ստեղծելու փորձ էր, որտեղ ճնշումը ներկայացվում էր որպես ենթադրյալ բնական օրենք։ Կապիտալիզմը աջակցում է նման գաղափարներին ոչ թե այն պատճառով, որ հավատում են գիտությանը, այլ այն պատճառով, որ իրեն գաղափարական զենք է պետք բարձր աշխատողների դեմ, բոլոր նրանց դեմ, ովքեր պահանջում են հավասարություն և արդարություն։ Սոցիալ-դարվինիզմի գաղափարները օգտագործվել են նաև գաղութային քաղաքականության մեջ։ Գաղութարարները պնդում էին, որ այլ երկրների նվաճումը բնության բնական գործընթաց է։ Նրանք ասում են, որ ուժեղ ազգերը հաղթում են թույլերին և սա առաջընթաց է, բայց իրականում դա կողոպուտ ստրկացում և ժողովուրդների զանգվածային ոչնչացում էր քաղաքակրթության առաքելության պատրվակով։ Նույնիսկ այսօր նեոլիբերալ գաղափարախոսության մեջ կարելի է տեսնել նույն մտքերի արձագանքները, որ աղքատներն են մեղավոր իրենց աղքատության համար, որ շուկան ինքն է ընտրում լավագույններին, իսկ քարոզները պարզապես ամենաարդյունավետներն են։ Սա ժամանակակից սոցիալ-դարվինիզմ է մեղմ փաթեթավորմամբ։ Այս բոլոր օրինակները ցույց են տալիս, որ երբ կենսաբանական սկզբունքները կիրառվում են հասարակության վրա, դա միշտ ծառայում է ճնշողների շահերին։
Այն միշտ փոխարինում է գիտությունը գաղափարախոսությամբ և նպատակ ունի ամրապնդել անարդարությունը որպես բնական կարգ։ Պատմությունը սովորեցնում է հստակ դաս։ Էվոլյուցիայի տեսությունը չպետք է վերաիմաստավորել և կիրառել հասարակության վրա։ Մարդկային հասարակությունը զարգանում է այլ օրենքներով, արտադրության դասակարգային պայքարի և պատմական վերափոխման օրենքներով, և ոչ թե գոյատևման վնասներով։ Ինչպես ճիշտ հասկանալ էվոլյուցիան և հասարակությունը։ Էվոլյուցիայի տեսությունը բացատրում է, թե ինչպես են կենդանի օրգանիզմները զարգանում բնության մեջ։ Այն խոսում է գոյատևման պայքարի, պատահական մուտացիաների և բնական ընտրության մասին։ Սա կարևոր է կենսաբանությունը հասկանալու համար, բայց այն ուղղակիորեն կիրառելի չէ հասարակության համար։ Հասարակությունը բնություն չէ, այն ձևավորվում է աշխատանքի, արտադրության, կոլեկտիվ կյանքի և պատմական փոփոխությունների միջոցով։ Սոցիալական անհավասարությունը կենսաբանություն չէ, այն առաջանում է նյութական պայմաններից, սեփականությունից, շահագործումից, և այն կարող է վերացվել ոչ թե կենսաբանական մեխանիզմներով, այլ սոցիալական հարաբերությունները փոխելով։ Սոցիալ-դարվինիզմը փորձ է քողարկել գերիշխանությունն ու շահագործումը որպես գիտական ճշմարտություն, բայց իրականում դա պարզապես գոյություն ունեցող կարգի գաղափարական քողարկում է, որը օգուտ է բերում փոքր թվով մարդկանց։ Եթե մենք ուզում ենք փոխել հասարակությունը, մենք պետք է այն հասկանանք ոչ թե որպես վայրի հոտ, որտեղ հաղթում է ամենաուժեղը, այլ որպես պատմականորեն ձևավորված պայքարի դաշտ և մնքեն գիտակցված կազմակերպված պայքար։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Մինչ հանդիպում։